ուրեմն այսօր մի հատ տեղ ենք եկել, որտեղ ցած տոպրակներով ծովամթերք են վերում դեմը դնում, ու պետքա ձեռքերով ուտես։ Պատառակ ապտանակ, տենց բաներ ստեղ չկա։ Մեզ բարի ախորժակի ճասը։ Կընտրեմ ժողովուրդ, եսիմ սեղանն այս ամեն ինչ ուտելուց հետո ահավոր կծուեր ասեմ, ամբեր։ Երկրորդ անգամ կգայի միանշանակ։ Իսկ քանը մենակ ա գերել։